Բարևձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով։ Ցավալի է գիտակցել, որ մարդկությունը թասեր չկաղեց հայերութեմ գադարված ցեղասպանությանն, նախագահ Արմեն Սարգսյան։ Անցյալին Արարատ ցարի ստորոտը ողողեր են ձովի ջուրերը։ Ստեփանագերդի բազմապնակարան նոր թաղամասը 300 բնակարան կունենա, Արայիկ Հարությունյան։ Սպիտակդան մամուլի խոսնակարդապերերը հայերութեմ գադարված ցեղասպանության եզրը։ Ռուսական եկեղեցին Սուրբ Սոֆիայի մասին չեն կրնար վերաթարնալ միջնաթար։ Հայ ճարտարապետի նախագծած մզգիթը ներառվել է Թուրքիո մշակութային ժառանգության ցանգին։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը ասաց. «Մենք չենք մոռնար հայերութեմ իրակորձված ցեղասպանությունը և չենք ընդունիր անոր հետևանքները»։ Անհիշեցուց, որ մռայլ ոդորածի օրերուն քուրդ և թուրք որոշ ընտանիքներ վտանգելով իրենց կյանքը փրկեցին շատ հայերու։ Արաբական աշխարհի ամենահեղինակավոր Ալ-Ահրամ թերթը իր հունիսի 25-ի համարին մեջ տեղադրել է Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի բացառիկ հարցազրույցը, որտեղ ան 1915 իրադարձությունները կնահատեց որպես Օսմանյան պատմության սարսափելի ցեղասպանություն։ Սարգսյանը ամեն տարի ապրիլի 24-ին հայ ժողովուրդը բոլոր աշխարհով կնշե 1915 թվականի հայերութեմ իրակորձված ցեղասպանության 1.5 միլիոն զոհերու հիշատակը, որոնք առաջին համաշխարհային պատերազմի ընթացքին Օսմանյան գայսրության զոհ դարձան հայ բնակչության դեղահանություններու, զանգվածային չարթերու, բռնություններու, սովի և հիվանդություններու հետևանքով հարցին պատասխանեց հետևյալը. Ավելի քան մեկ տարի անցած 1915-1923 թվականներուն մարդկության և քաղաքագրթության դեմ գործված այդ հանցագործությունեն, սակայն այդ ոչ իր հետևանքները մինչև այսօր իրենց կսկա և կգաշկան թե Հայաստանի բնականոն զարգացումը։ Իրականության հայերու զանգվածային գոտորածները Օսմանյան Թուրքիո մեջ սկսել են 1894-96 թվականներուն Սուլտան Աբդուլհամիդ II-ի օրոք, որոնցով դարձան 300 000 հայ։ Երիտ թուրքական կառավարությունը օգտվելով առաջին համաշխարհային պատերազմի ընթերցած հնարավորություններն, սկսավ 1915-16 թվականներուն հայերու ամբողջական ոչնչացման ծրագրի իրականացումը, անհավատալի մասշտաբով և ձավալով, ինչպես նաև բռնություններով ու սպանություններով։ Առաջին համաշխարհային պատերազմին ետք Թուրքիո նոր առաջնորդը Մուստավա Քեմալը շարունակեց իր նախորդի առաքելությունը, չնչեց Կիլիկիո և Արևմտյան Հայաստանի մեջ մնացած հայերուն։ Նույն ամբողջությամբ կարող եք ընթերցել մեր կայքեն։ Արևմտյան Հայաստանի մեջ Արարատ լեռանը ստորոտին գտնվող Իգտիրի մեջ մեկ փնասերի կողմը վերջերս հայտնաբերվել են դերևներ ու փրածոներ։ Լեռան կակաթեն բոկված ինգած ջայրերու մեջ հայտնաբերված փրածոները կարճ ժամանակին հայտնվեցան ուսումնասիրողներու ուշադրության կենտրոնին։ Իգտիրեն և Էրզրումեն ժամանած գիտնականները սկսել են հետազոտել տարբեր բույսերու պատկանող դերևներու փրածոները, որոնք գտնված են ժայռափեկորներու մեջ։ Փրածոներու նմուշները ուսումնասիրող ակադեմիկոսները սկսած են մանրագրկիտ հետազոտական աշխատանքներ բարձելու համար, թե որ բույսերուն կպատկանին այդ փրածոները։ Անոնց մեջ առկա են արմավենիի դերևներ, որոնք կաճին դակ և ձովային վայրերուն մեջ։ Պրոֆեսոր դոկտոր Լևենտ Գյուլթեկինը ասել է, որ Արաքսի հովիտը, որտեղ հայտնաբերվել են փրածոները, գենսապազմազանությամբ շատ հարուստ տարածք է։ Գյուլթեկինը իր խոսքը շարունակել է հետևյալ ձևով. «Երբ կերտանք պալեոնտոլոգիական ժամանակաշրջան մոտ 23-55 միլիոն տարի առաջ Գարսի գազման և Իգտիրի թուզլու ջահշրջանները գտնվել են ձովի ափերուն, գրնամս է, թե այս պարաթետից ձովի ափամերձ շրջանը եղել է և այստեղաջեր են արմավենիներ. Այսօր այս շրջանին արմավենիներ գոյություն չունին, ահա և գիտնական ապացույցները»։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանի 3 հրավիրել աշխատանքային խորհրդակցություն նվիրված Ստեփանագերդի մեջ իրականացվող բնակարանաշինության ծրագրերուն։ Հանդիպմանը ներկա Դոմինիկ Սիստեմ ընկերության պատասխանատուները նախագահին ներկայացուցել են ընկերության կողմէ մայրաքաղաքի մեջ իրականացվող բազմապնակարան թաղամասի հինաշխատանքներու ընթացքը։ Դոմինիկ Սիստեմ ընկերության պատասխանատուները շնորհակալություն հայտնեցին նախագահ Հարությունյանին համագործակցության համար և խոստացան, որ ըստ նախանշվածի 2022 թվականին շահագործման կհանձնեն 120 բնակարան, հաջորդ 3 տարիներու ընթացքին 180 բնակարան։ Քիչ առաջ Սպիտակդան մամուլի խոսնակը հայտարարեց, որ Ամերիկա Միացյալ Նահանգներու մեջ վանդալիզմի զոհ դարձել է հայերութեմ իրակորձված ցեղասպանության հուշարձանը։ Այս մասին իր Facebook-յան էջին քրել է քաղաքագետ Սուրեն Սարգսյանը։ Այդքան շատ խուսափող թերմինը արդափերվեցավ Սպիտակդան պաշտոնական շուրթերեն։ Ցանկացած բարակային գագարձամարդակին կորձերու նախարարի խոսնակը պետք է արձագանքի հայտարարությանը և շնորհակալություն հայտնե պատմական իրողությունները ճիշտ գնահատելու համար։ Նշենք, որ Սպիտակդան մամուլի խոսնակ Քայլի Մքենանին լրակրողներու հետ հանդիպմանն ասել է. «Գտավ ընփրման և պատմական գիտելիքներու բագաս կա, և հայոց ցեղասպանության հուշու համալիրը, որը հարգանքի դուրք է մարդկության թեմ իրակորձված բոլոր հանցանքներու, այդ թիվին ըստ ուղղության զոհերուն գենթարգվի վանդալիզմի»։
Ռուսական ուղղափառ եկեղեցին թե մարդահայտ վեր է Կոստանդնուպոլիսի Սուրբ Սոֆիայի տաճարը մզկիթի վերածելու թուրքական նախաձեռնությանը։ Եկեղեց վարդակին հարաբերություններով պատասխանատու եպիսկոպոս Հիլարյոնը հեռուստաեթերով հետևյալ մեկնաբանությունը կատարեց. «Մենք չենք հասկանար, թե ինչու պետք է հիմա փանալ Սուրբ Սոֆիան որպես աղոթադեղի, բայց կարող ենք ենթադրել, որ այդ կապված է Թուրքիա ներքին քաղաքականության հետ, ինչպես նաև նախագահ Էրդողանի ցանկության հետ աջակցելու Սուրբ Սոֆիան մզգիթ դարձնելու կողմնագիցներուն»։ Բայց ներկա պայմաններուն նման քայլը գրոնի ազատության անընդունելի խախտում գլա։ «Մենք չենք կարնար վերադառնալ միջնաթար։ Հիմա գաբրինք բազմափևերի և բազմագրոն աշխարհի մեջ, պետք է հարկանքով վերաբերվինք հավատացյալ մարդկանց զգացմունքներուն»,  նշեր է ռուս եպիսկոպոսը։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Թուրքիո բարձրակույն վարչական թադարանին հայց ներկայացվել է Սուրբ Սոֆիայի տաճարը թանգարանի վերածելու մասին 1934 թվականին նոյեմբերի 24-ի որոշումը չեղարգելու և տաճարը մզկիթի վերածելու պահանջով։ Գործի վերաբերյալ թատարանի վերջնական որոշում կհրապարակվի նիստեն երկու շաբաթի ետք։ Նևշեհիր Նահանգի աշաղը Փարաքյուղին մեջ գտնվող մզգիթը որպես յուրօրինակ կառույց ներառվել է Թուրքիայի մշակութային ժառանգության ցանգին։ Հաբեր Թուրքի փոխանցմամբ Նևշեհիրի աշաղը Փարաքյուղի մզգիթը թերևս 1850-ականներուն կառուցվել է հայ ճարտարապետի նախագիծով, և նման մզգիթ Թուրքիո մեջ ընդամենը երկու օրինակ կա։ Եվ քանի որ այն յուրօրինակ ճարտարապետական կառույց է, ընդգրկվել է մշակութային ժառանգության ցանգին մեջ։ Աշաղը Փարաքյուղի բնակիչներն 92-ամյա Նիազի Քարաջան պատմել է, որ այս մզգիթը կառուցվելու համար իրենց քյուղացիները հրավիրել են Քեքլիկ անունով վարպետիմը, որն ալսեր է, թե լավագույն մզգիթը կարող են նախագծել հայ ճարտարապետները։ Այն ժամանակ հայերը Նևշեհիրի մեջ կգարուցեին թե եկեղեցիներ, թե մզգիթներ։ Հայ ճարտարապետը եկավ և նախագծեց մեր մզգիթը, պատմել է Նիազի Քարաջան։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ձեզ կներկայացնենք Անտրանիկ Մանուկյանի և Գաթա Բենդի դատարողությամբ Նանեն Գաթել թխի ծիծաղացությունը։ Նանեն Գաթել թխի, Նանեն Գաթել թխի, մերտոնի դե ելավարի ծուխը կապի գյուղովարի, Նանեն Գաթել թխի, Նանեն Գաթել թխի, Շուտմը բացի ծուխը քաշեց ինպես տարավ, Նանեն Գաթել թխի, Նանեն Գաթել թխի, Նանես կնդեր գշար էր հետը դե սարվական փողջական դարպերակը ներկայացված արեմըդյան Հայաստանի պետական հերուստադեսության բասունական գայքեց են, մնացեք խաղաղությամբ։